Համեան մի քիչ ձեր թեմաներից ընդհանրապես ուսումնասիրության ենթակա դուրս հարց տամ, վերաբերում է Հայաստանի Հանրապետության նախագահի այլ երկրի քաղաքացիություն ունենալու հրապարակմանը, որ մեր գործընկերներն են հրապարակել։ Ըստ էության հանրապետականի ժամանակ է նշանակվել Հայաստանի Հանրապետության նախագահը, ինչպես է ստացվել ձեր կարծիքով, որ այդ բացթողումը ա եղել եւ չի դիտարվել, չեմ պարզել, որ նախագահը ի վերջո ուղակի պաշտոն չի, թիվ մեկ դեմքերից է, եւ այլ երկրի քաղաքացիություն ունեցող անձը զբաղեցնում է Հայաստանի Հանրապետության նախագահի պաշտոնային դեպքում, երբ որ օրենքով դա արգելվում է։ Նախ Հանրապետության նախագահը չի նշանակվում, ընտրվում է, երկրորդը կա որոշակի եւ տեղեկանքների ձեւ եւ ընդհանուր տեղեկատվության առումը, որը ներկայացում է տարբեր պաշտոնյաների մասով։ Այս պահին ես պատրաստ չեմ ասել, թե կոնկրետ այդ իրավիճակում ինչ գործընթաց է գնացել, բայց ենթադրում եմ, որ այն կառույցները, որոնք տեղեկատվություն են ներկայացնում այս կամ այն տեխնացուի կամ այս կամ այն գործի վերաբերյալ, ներկայացել են տեղեկատվություն, որը հիման վրա տեղի ունեցել առաջադրումը եւ տեղի ունեցել այդ ընտրությունը։ Նարեկ Կիրակոսյան, խնդրեմ։ Շնորհակալություն, պարոն Աբրամյան, շարունակելով նախագահի թեման, պատիվ ունեմ խմբացությունում կան քննարկումներ նախագահի տեխնացու առաջադրել չառաջադրելու վերաբերյալ եւ որ խմբակցության հետ եք պատրաստվում համագործակցել։ Այս իրավիճակում բնական է, որ մեր խմբակցությունը եւ մեր խմբակցությունը ներկայացրող ուժերը առաջին հերթին պետք է այդ քննարկումները տանեն ընդդիմադիր, իրական ընդդիմադիր ուժերի հետ, հասկանալու առաջինը նպատակահարմարությունը տեխնացու առաջադրելու եւ բնականաբար նաեւ իշխանության ներկայացրած տեխնացու նկատմամբ իրենց դիրքորոշումը դրսեւորելու վերաբերյալ։ Այս պահին չկան հաստատված տեխնացուներ, այս պահին մենք չունենք հաստատված դիրքորոշում, առաջադրելու ենք թե չենք առաջադրելու, սրա հետ կապված մենք առաջիկայով հանդես գանք լրացուցիչ պարզաբանումներով։ Բացառում